Հարգարժան ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ներկայացնում ենք Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը։ Արցախի Հանրապետության ներկայիս իրավաքաղաքական կարգավիճակը ձևավորվել է համաժողովրդական կամքի արտահայտությամբ, երեք հանրաքվենների, դրանց արդյունքում ընդունված սահմանադրության ազդեցությամբ և հայության բոլոր հատվածների միջև նախընթաց տարիներին հաստատված համազգային համաձայնության ճանապարհով։ Արցախահայությունը քաջգիտակցում է խաղաղության գինը։ Արցախի պետականությունը և պատմական հայրենիքում ազատ ու անկախ ապրելու իրավունքը բացարձակ արժեքներ են, և դրանցից անգամ պատերազմի սպառնալիքը չի կարող մեզ հետ պահել։ Հայաստան-Ադրբեջան ճակերտավոր խաղաղության օրակարգով Արցախը Ադրբեջանին բռնակցելու ցանկացած բանակցային գործընթաց ինքնին, ինչպես նաև դրանից բխող փաստաթղթի ստորագրումը տապալում է ոչ միայն Արցախի պետականությունը, այլև արցախահայության իր պատմական հայրենիքում ապրելու անկախտելի իրավունքը։ Պահանջում ենք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները հրաժարվեն իրենց ներկայիս աղետալի դիրքորոշումից և առաջնորդվեն բացառապես այս արժեքներով. Ոչ մի իշխանություն իրավունք չունի խաղաղության պատրվակով Արցախի համար անընդունելի կարգավիճակի, ինչպես նաև միջազգայնորեն ճանաչված ինքնորոշման իրավունքի բանակցային նշաձող նիջեցնելու։ Արցախահայության նամնից դիմում ենք աշխարհասփյուռ հայությանը այս արդար պայքարում միասնաբար և վճռականորեն կանգնել Հայաստանի և Արցախի մեր եղբայրների ու քույրերի կողքին, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մեր գործընկերներին, չշեղվել Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի 1992 թվականի հուլիսի 8-ի որոշման ուղեգծից, Ռուսաստանի Դաշնության ղեկավարությանը մեզ համար խիստ կարևոր խաղաղապահ առաքելության ընթացքում առիթ չտալ որևէ մեկին շահարկել ծագող խնդիրները, որպես Արցախի ժողովրդի հետագա անվտանգությունը հարցականի տակ դնելու հիմք, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների ղեկավարներին, անկախ արկա այլ տարաձայնություններից, ջանքեր գործադրել պահպանելու Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման միակ միջազգային մանդատ ունեցող ձևաչափը։ Ստեփանակերտ, 14 ապրիլի 2022 թիվ։ Շնորհակալություն հարցեր զեկուցողին։ Գրանցում։ Կարող եք զբաղեցնել ձեր տեղը։